Կամ 1 միլիոն դրամ կտակ, կամ ես նկարը մուշեղին ու տամարային ցույց կտամ։ Հենց հիմա երեխուն փողը դուր թող, գնա իր ճաշակով մի բան առնի։ Այդ ոչ լատին որտեղից այդքան փող։ Գինի, ման, էլի։ Դու աշնորհակալ, չոբանի շուն ես։ Լավ, ոչ ասես մի հատ էլ հաչամ փախնի։ Պահ, ես թութակների չեմ վախել։ Մի մոխեցի ջանա։ Դու ով ես։ Անդր Շիրիմյան վարդգես։ Ավտորիտետա։ Հենց հիմա մեր բակում ծես կրտուքա։ Եկեք հավքեք տարեք սրանց։ Աչքիս մնաց օրվա երկրորդ քես։ Ես քեզ շատ էի սիրում ու շատ կկարող։ Բանի դեր արա։ Հոփ, սեպտեմբերն եկավ։ Պայուսակ մենք բռնեցինք։ Full House, 4-ի շաբթի օրը, Armenia TV-ի եթերում։